Ալավերդու համար 12 հիմնական դպրոցը համագործակցում է ՄԱԿ-ի Պարենի եւ գյուղատնտեսության կազմակերպության հետ, ինչի արդյունքում դպրոցում իրականացվում են ներդրումային ծրագրեր։ Ծրագրերից մեկով դպրոցի տարածքում հիմնվելու է ինտենսիվ այգի, նախապատրաստական աշխատանքներն արդեն մեկնարկել են։ Վարել են հողը, գարնանը կսկսվեն աշխատանքները, նախատեսվում է ցանկապատ, մի խոսքով աշխատանքները ընթացքում են։ Նույն ծրագրով դպրոցի գլխավոր մասնաշենքում արևային ֆոտովոլտային կայաններ են տեղադրվում։ Ակնկալվում է, որ դպրոցի ամբողջ էներգիայի կարիքները կապահովեն կայանները։ Էներգիան ծախսվելու է դպրոցի կարիքների համար, ծախսվելու է սնունդ ծրագրի համար, ծախսվելու է ինտենսիվ այգին շահագործելու համար։ Ֆոտովոլտային կայանի տեղադրման աշխատանքների մրցույթը Էկովիլ ընկերությունն է շահել։ Այժմ տանիքում տեղադրվում են մետաղական կոնստրուկցիաները, որոնց վրա էլ կմոնտաժվեն պանելները։ Այս մի կորպուսը, մեկ է սրա դիմացից կողքն անգնում, այդ երկուսը ինքը լրիվ հարավով նայում է, ոչ մի խնդիր չի առաջացնում, հով չի ընկնելու, նորմալ աշխատելու է։ Ինքը իրանից ներկայացնում է 45 կիլովատ կայան ենք հավաքելու ժամում։ Շինարարները նախատեսում են աշխատանքներն ավարտել մեկ շաբաթում, որից հետո դպրոցը կարող է օգտագործել արևի էներգիան։